Մայիսի 31-ին ժամը 17:25-ին Պաշտպանության նախարարության Եռաբլուր զինվորական պանթեոն ուսահամալիրից Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության Երևանի բաժին հեռախոսագիր է ստացվել առայն, որ անհայտ անձը պանթեոնի տարածքից գողացել է Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված զինծառայողներից մեկի Շիրիմին այցելության եկած կնոջը պատկանող դրամապանակը, որի մեջ եղել է գումար, բանկային քարտեր եւ այլն։ Ռազմական ոստիկանության օպերատիվ ստորաբաժանումներն անմիջապես ձեռնամուխ են եղել հանցագործին հայտնաբերելուն։ Հաջորդ օրը հունիսի 1-ին ռազմական ոստիկանության Երևանի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս ձեռնարկված լայնածավալ և տարաբնույթ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Երևան քաղաքի Անդրանիկի փողոցից գողություն կատարելու կասկածանքով ռազմական ոստիկանության Երևանի բաժին բերման է ենթարկվել Երևան քաղաքի բնակիչ Վ.Ա.Ն., ով տեղում փաստական տվյալների համադրմամբ տվել է խոստովանական ցուցմունք։ Դեպքի արդիվ Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության Երևանի բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատապարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։